Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում քննարկվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 2020 թվականի պետական բյուջետային հատկացումների հայտը։ Վարչապետը նշել է, որ պետական գերատեսչությունների 2020 թվականի բյուջետային հայտերը դիտարկելիս պետք է հաշվի առնել 2019-ի միտումները և հաջորդ տարվա համար որոշակիորեն հավասարակշռել ընթացիկ ու կապիտալ ծախսերը։ Խոսելով տարեցների խնամքի կենտրոնների բարեփոխման մասին, Զարուհի Բաթոյանը նշել է, որ հաջորդ տարի նախատեսվում է պիլոտային ծրագիր իրականացնել Գյումրու տուն ինտերնատ ՊՕԱԿ-ում և մատուցվող ծառայություններն արտապատվիրակել մասնավոր կազմակերպությանը։ Ինչ վերաբերում է երեխաների խնամքի կենտրոնների հետ կապված գործընթացներին, ապա նախարարությունը շարունակելու է ներկայիս քաղաքականությունը, որի շրջանակում նախատեսվում է մատուցել ցերեկային խնամքի ծառայություններ, կարիքների գնահատման հիման վրա ձևավորել զարգացման կենտրոն, կրթական բաղադրիչի գերակայությամբ ու մասնավոր հատվածին ներգրավել ծառայությունների մատուցման գործում։ Նշվել է, որ ուսումնասիրությունների համաձայն ներկայիս գործող կենտրոններում, որոնց մի մասն արդեն լուծարվել է, ավելի շատ աշխատակից է գրանցված, քան երեխա, և նախատեսվող բարեփոխումները հնարավորություն կտան անհամեմատ ավելի շատ երեխաների օգտվել այդ ծառայություններից, քան ներկայում։